Հարգելի խոհեր, եկեք անենք կանխատեսում և տեսնենք ինչպիսին կլինի ձեզ համար հուլիս ամիսը։ Կենտրոնացեք ձեր վրա և տեսնենք ինչպիսին կլինի ձեզ համար հուլիս ամիսը։ Ինչպիսին կլինի խոհերի համար հուլիս ամիսը։ Հուլիսը խոհերի համար։ Խոհերի աշխատանքը, ֆինանսը, անձնական կյանքը, առողջությունը, խոհերի համար տիեզերքից խորհուրդ, ողջ ամսվա անակնկալը և զգուշացումը։ Կվերցնենք խոհերի համար լինարմաններով ողջ ամսվա էներգիան, ինչ էներգիաների մեջ կլինեք դուք հարգելի խոհեր։ Այսպես, հարգելի խոհեր, ձեր աշխատանքը Երոֆանտ կարտը խոսում է, որ դուք կենտրոնացած կլինեք ավանդական ինչ-որ եղանակների վրա, ձեր աշխատանքում լավ ավելի հասուն այսպես վերաբերմունք ու մոտեցում ցույց կտաք և հնարավոր է, որ ձեր այսպես աշխատանքի մեջ դուք նաև լինեք վարպետի աստիճանի, խորհուրդներ տաք և Երոֆանտը ձեզ ուզում ասի, որ դուք ավելի այսպես հասուն մոտեցում ցույց կտաք ձեր աշխատանքին։ Հնարավոր է նաև ձեր մոտ գան որպես խորհրդատվություն։ Եթե մենք նայում ենք խոհերի ֆինանսական վիճակը, ֆինանսի հետ կապված հարցերում կլինեք բավականին խաղաղ, ինչ-որ նոր փուլ է մտնում, այստեղ անհանգստություններ, տագնապներ, դժվարություններ ֆինանսական չեմ տեսնում, ձեր խաղաղությանը, այսպես ասեմ, ձեր ֆինանսը չի վնասի։ Եթե մենք նայում ենք խոհեր ձեր անձնական կյանքը, ուրեմն դուրս ա եկել Տուս Պենտակլի անձնական կյանքում ունենալու եք մեծ հաջողություն, հնարավոր է ակցենտը դրվի համատեղ ձեռքբերումների վրա և քանի որ 78 կարտերի միջից Պենտակլին, ձեր համար, այսպես ասեմ, ամենալավ կարտերից մեկն է դուրս եկել, անձնական կյանքում ամեն ինչ կարող է լինել բարեհաջող և դուք կարող եք կառավարել ձեր անձնական կյանքը։ Ձեր անձնական կյանքի հետ ինչ նյութեղեն այսպես նպատակներ ունեք, այն կիրագործվի, կկատարվի, որովհետև բերում է դրական կարտեր և այսպես հնարավորություններ, ինչ վերաբերվում է ձեր առողջությանը, մագ, առողջության հետ կապված դուք ունեք հրաշալի առողջություն, հաստատակամ առողջություն, առողջության հետ կապված խնդիր չեմ տեսնում, եթե անգամ խնդիրը լինի, դուք կարող եք իսկական մասնագետի հետ այսպես հանդիպել, որը կտա ձեր հիվանդության կամ ձեր վատ ինքնազգացողության հետ կապված ամենաճիշտ խորհուրդները և կվերականգնի ձեր առողջությունը։ Խորհուրդ տիեզերքից, տիեզերքը ձեզ ասում է հանեք ձեր գլխից վատ մտքերը, ուշադրություն դարձրեք քնի ռեժիմին և հիշեք, որ այսպես ամեն ինչ դուք ձգում եք ձեր կյանք հենց ձեր մտքերի միջոցով, ինչի մասին մտածում եք, ինչի համար վախենում եք, այդ կարող է մտնի ձեր կյանք, ուստի փորձեք դրական և պոզիտիվ տրամադրվել։ Անակնկալը կարա լինի հանգստի մեկնելը, կարա լինի այսպես ասեմ առանձնանալու հետ կապված, որտեղ դուք կձգտեք լիարժեք հանգստի, որպեսզի կարողանաք ինչ-որ որոշում կայացնել կարևոր։ Եվ զգուշացումը ձեզ զգուշացնում է նոր ծանոթությունների հետ կապված, նոր առաջարկների հետ կապված և կարտը ձեզ